բացատականիստով շարունակում է թիվը գտել 020-0125 քրական գործիքնությունը դատականիստերի խախտումները խնդրում զեկուցել ովքեր ներկայացել դատականիստը։ Դատականիստի ներկայացել են Նարեկ Մեղրատվազգին Վարդանյանը, Պաշտպանների Դավիթ Աղաքյանը, Լևոն Սահակյանը, Գեորգի Մելիքյանը, Մարտիկ Եմիրքյանը, Մեղրատվազգին Գեորգ Աղաքյանը, Արտավազդ Բարտասյանը, Սուրեն Արյանը, Կարլ Պողոսյանը եւ Արթուր Ավագյանը։ Պատվական դատան 51 են գտնում նաեւ իրավաբաններ լրատվամիջոցի աշխատակիցներ։ Նախ հիշեցնել կդատարան արձանագրում է, որ դատականիստերի տարիչին գտնում է իրավաբաններ լրատվականի լրագրող Տիգրան Ղուկասյանը, մենք նախորդի թեր քննարկել ենք, սակայն դատարանը վերցնում մեկ անգամ ևս քննարկման առարկայի դարձում դատականիստը տեսաձայնագրառելու, տեսաձայնագրառելու հետ կապված կողմերի դիրքորոշումը դատարանը արձանագրում է, որ քրեփանատավորության կարգավորումների համատարածքում դատականիստի ընթացքը կարող է տեսաձայնագրառվել, տեսագրվել կամ լուսանկարվել բացառապես դատարանի թույլտվությամբ, մեկ բացառությամբ եւ դրան առաջնում են մեղադրյալը։ Մեղադրյալները դատականիստի ընթացքը տեսաձայնագրառելու հետ կապված առարկություն ունեն։ Մեր դիրքորոշումը նույնն է պատվարժան հիշեցնել ձեր դիրքորոշումը այն է, որ կարող լուսանկարարվի, բայց ոչ մեջկատորը, սակայն սրա վերաբերել է դատարանի դիրքորոշումներ։ Այո։ Այլ դիրքորոշումներ ակա են։ Ինչ բան ալը։ Առարկություն չունենք։ Լավ, այ։ Ըստ էության դատարանը գտնում է, որ դատարանը չկարող մասնակի թույլատրել դատականիստի տեսաձայնագրառումը, ուստի պարոն Սահակյան, եթե առարկություն ունեք։ Մեր դիրքորոշումը դա է, պատվարժան դատարան, մենք առարկություն չունենք լուսանկարահանման մասով, բայց սակայն առարկում ենք, որպեսզի լրագրողը լուսանկարահանի Սուրեն Արյանի։ Այլ դիրքորոշումներ ակա են այդ կապակցությամբ։ Լավ։ Պարոն Սահակյան, ազգ դիրքորոշումը խնդրեմ հստակ ներկայացնեք։ Դատականիստի ձայնագրությանը, ձայնագրառմանը առարկում եք, թե ոչ։ Իմ խոսքի էությունն այն է, որ դատարանը իր նախաձեռնության լրատվականի համար սահմանափակում չի նախատեսելու, ում նկարի, որ ուղղությամբ նկարի։ Ես այդ փորձեմ բարձրանում, մենք հստակ ենք, Թե դուք ինչ համաձայնության կգաք։ Ասում լրագրողի չեմ կարող խախտել, ինքը նկարում է, թե չի նկարում, ես կարող թողում կամ չթողում, եթե թողեցի մնացածը ձեր ու լրագրողի Եթե մենք պատասխանատվորը որ մենք կադրում չենք, պետք է դեր շնորհակալություն։ Առարկություն ունեք դատականիստի տեսաձայնագրառմանը։ Բարոյթի մյուս մասնակիցների դատականիստի տեսաձայնագրառմանը առարկություն ունեն։ չկան պատասխան։ Այդ դեպքում դատարանը իրավաբաններ լրատվական կայքի լրագրող Տիգրան Ղուկասյանին թույլատրում է դատականիստի ընթացքը տեսաձայնագրառել։ Կարող ենք շարունակել։ Մենք նախորդ դատականիստին քննարկել ենք գույքային հայցի հարցը, գույքային հայցը ընդունել էր Վարույք, եթե չեմ սխալվում, այս դատականիստին հայցի ապահովման հարցն են քննարկում։ Կողմերը իրենց դիրքորոշումները եզրափակող հայտարարություններ ունեն։ Ինչպես Ձեր հայցի ապահովման հետ կապված կողմերը կարող են իրենց եզրափակող դիրքորոշումները ներկայացնել։ Պատվարժան դատարան քննարկակ ես ներկայացրել եմ միջնորդին դատարանի գույքային հայց ապահովելու միջոց ձեռնարկելու վերաբերյալ պատասխան միջնորդությունը նախորդ դատական լիստին ներկայացրել եմ եւ քանի որ քրեական վարույթի նյութերում առկա են քրեական գործի նյութերում առկա են մեղադրյալներ Գևորգ Աղբինյանի, Սուրեն Արյանի եւ Արտավազդ Բարտասյանի գույքային վերաբերյալ տվյալները կարող են դատարանին ներկայացնել այն մասով, որ օրվա որ քրեական գործով միջին հայտնի է եղել, նշված օրվա դրությամբ այն գույքերը, որոնք որպես հայց ապահովելու միջոց միջնորդում դատարանին նշված գույքերի նկատմամբ կիրառել համապատասխան ակտներ պատասխան ներկայացնեմ եւ այսպես գործում ակտատվյալների Գևորգ Ռուբենի Ալթունյանի պատկանող Երևան քաղաքի Կարագին Նժդեհի փողոցի 7 շենքի թիվ 2 ավտոտնակը ըստ կադաստրային
կադաստրի ստացված տվյալների շուկայական մոտարկված արժեքը կազմում է 1.740.548 դրամ, Ալթունյանի ընդհանուր բաժնային սեփականության իրավունքով պատկանող Երևան քաղաքի Մանանձյան փողոցի 29 շենքի 41 բնակարանը նշված իր մասնաբաժնի կադաստրի ստացված տվյալի համաձայն շուկայական մոտարկված կադաստրային արժեքը կազմել է 15.866.722 դրամ 1/3 մասով, այսինքն 5.280.907.33 դրամ արժեքով, Ալթունյանի ընդհանուր համատեղ սեփականության իրավունքով պատկանող Երևան քաղաքի Ծառավարտի փողոցի 55 կոտրակ 11 շենքի 147 բնակարանը շուկայական մոտարկված կադաստրային արժեքը կազմել է 35.913.584 դրամ եւ Ալթունյանի պատկանող ընդհանուր համատեղ սեփականության իրավունքով պատկանող Երևան քաղաքի Մանուշյան փողոցի 53 շենքի 24 բնակարանը շուկայական մոտարկված կադաստրային արժեքը 17.546.757 դրամ արժեքով եւ Ալթունյանի պատկանող տեստամոդել Y Marknishi 5YGYG DYE8MF228469 իրականացման համարով 01 TV 9 հաշվառման համարումով ավտոմեքենան արտվաճառքի պայմանագրում նշված նույնականացման համարով ավտոմեքենայի արժեքը նշվել է 4 միլիոն դրամ եւ գործող գործող բանկերում եւ վերահսկել էլեկտրոնային դրամապանակներում Ալթունյանի անվան գործող հաշիվներում առկա կանխիկ դրամական միջոցները 41 միլիոն դրամի չափով Պատվարժան դատարան հաշվի առնելով, որ համապատասխան իմ կողմից ներկայացված միջնորդության ուրիշային հայցահատողելու միջոց Ալթունյանից որպես այդպիսին պետությանը պարչակել 106.300.000 դրամի չափով, միջնորդում իշխած գույքերի վրա 106.300.000 դրամի չափով Ալթունյանն է եւ Պրոֆեսոր Սուրեն Ալյանին վերաբերյալ Ալյանին պատկանող համատեղ սեփականության իրավունքով պատկանող Երևան քաղաքի Կոմիտասի պողոտայի 16 կոտրակ 4 բնակարան շուկայական մոտարկված արժեքը 59.447.145 դրամ արժեքով եւ ՀՀ գործող բանկերում եւ վերահսկելի էլեկտրոնային դրամապանակներում Սուրեն Ալյանի անվան գործող հաշիվներում առկա անկախ դրամական միջոցների վրա 46 միլիոն 652.855 դրամի չափով եւ պատվարժան դատարան առաքված գաղտնի պարտասային ընդհանուր բաժնային սեփականության իրավունքով պատկանող Երևան քաղաքի Ստեփանյան փողոցի 3 կոտրակ շենքի 125 բնակարանի վրա շուկայական մոտարկված կադաստրային արժեքը կազմել է 27.623.217 դրամ, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության գործող բանկերում եւ վերահսկելի էլեկտրոնային դրամապանակներում արտադրական Բաղդասարյանի անվան գործող հաշիվներում առկա անկախ դրամական միջոցների վրա 78.676.789 դրամի չափով։ Պատվարժան դատարան նշված տվյալները ստացվել են դեռևս քրեական վարորդի նախաքննության ընթացքում վարորդի իրականացնող քննիչի կողմից կադաստրի պետական կոմիտեի եւ բանկեր անհրաժեշտ բանկեր կատարված հարցումների դիման վրա այս բանի մոտ առկա տեղեկատվությունը սրանք են միջնորդում եմ նշված գույքերի վրա արգելանքներ միաժամանակ Արթուր Ավակյանի եւ Վարդ Պողոսյանի գույքերի վերաբերյալ այս բանի տվյալներ չունեմ, որպեսզի կարողանամ դատարանին ներկայացնել, բայց համապատասխան միջնորդությանից ներկայացված դրամի չափով միջնորդում նաև եթե առկա են նրանց պատկանող, նրանց անվան գրանցված, նրանց պատկանող շարժական եւ անշարժ գույքերի վրա կրկին միջնորդության ներկայացված գումարի չափով պատվարժանական այսքան շնորհակալություն։ Հաստատության տրամադրիկ, որից ոչ փոխարակոչից։ Պատճառներ են քրեական գործի վարույթից։ Աշխատանքային։ Այո։ Պաշտպանական կողմից որոշումը Արթուր Ավակյանի մասով պատվարժան դատարան ասեմ, որ կառուցված միջնորդության դեր մասնակի ավարտում են այնքանով, որքանով գույքի վրա արտոնակ կիրառելու կառուցվածքների ենթադրում են համապատասխան գույքի առկայություն, այդ գույքի արժեքի որոշում, արժեքի համապատասխան մասի նկատմամբ արտոնակ կիրառում, հիմա վերացական գույքի վրա արտոնակ կիրառելու միջնորդությունը հիմնավոր համարվել չի կարող, որտեղ դրա վերաբերյալ
բազմաթիվ նախաձեռնային դիրքորոշումներ կան եւ որովհետեւ փուլային տարբերություն չկա, ըստ դատանի կողմից ակնհայտ կարծում եմ նաեւ որ այստեղ էական նշանակություն ունի Արտուր Հավաքյանի նենց համապատասխան հերսայլերվում, բայց քանի որ բոլոր մեղադրյալների մասով միջնորդությունը արկա է, ապա կարելի է յուրաքանչյուրին ըստ էության իրեն ներսագրող արարքի չափով ակելանքի դիարվի, ոչ թե ընդհանուր ամբողջ քույքի մասով, օրինակ Արտուր Հավաքյանի մասով, որտեղ չհստակեցվեց օրինակ ենթադրենք ավտոմեքենա ունի, ուտում ունի, ինչի հենց այդպիսի վրա դիարվի որ բավարարվում է այդ մասով դիարվի համար, ստակեցումը պարտադիր ընդհանուր այս մասով կարծում եմ հիմնավոր չէ Այլ դիրքորոշումներ Բավարժան դատարան իհարկե համաչափության մասով սկսում խոսել, այսինքն դուրս է գալիս, տեսեք, կիրառվում ավելի շատ արգելվանք, քան ներկայացվում գույքերի պահանջներ, եթե բոլոր գույքերի վրա կիրառվում է արգելանք, բոլոր պատասխանողների եւ այլն։ Այս մասով գործընկերոջս կարծիքը նույնպես ես եմ հայտնում, որ եթե կիրառվում է արգելանք, ապա պետք է կիրառվի ամեն մեկի իր չափով եւ որ այդ կիրառված արգելանքը չկիրառվի գոնե ներկայացված գույքային պահանջը։ Բայց անդրադառնամ նաեւ այն հանգամանքին, ասում Արիթով ընդհանրապես արգելանք պետք է կիրառվի թե ոչ եւ արդյոք դա կարող է համարվել իրավաչափ։ Կարծում եմ, որ իրավաչափ համարվել չի կարող, քանի որ արգելանք կիրառելը չի կարող լինել ինքնանպատակ։ Ինքը պիտի ունենա մի նպատակ, գույքային պահանջը ապահովելու նպատակ, որովհետեւ այդ միջոցով ապահովի, որ գույքային պահանջը վաղ մյուսօր եթե բավարարվեց, այն կապահովի։ Հակառակ պարագայում ինքը ունենալի է ինքնանպատակ բնույթ եւ նպատակը լինելու է պարզապես լրացուցիչ ներություն պատճառել մեղադրյալներին լրացուցիչ անգամ անդիմաց սահմանափակել նրանց իրավունքները։ Մենք իրավիճակ մենք ունենք։ Նախորդատական նիստում էլ դատարանին հայտի դարձավ, որ նույն առարկայի վերաբերյալ, նույն փաստերի մասով հակակոռուպցիոն դատարանում կա քաղաքացիական գործ, որով որ դատախազությունը հայց է ներկայացրել բոլոր այս մեղադրյալների նկատմամբ, դրա գումարած է մեկ իրավաբանական անձի Edge Media Center-ի նկատմամբ եւ պահանջում է բռնականաձել այնքան գումար, որքան որ սույն գույքային պահանջով, այսինքն այս նույն գույքային պահանջը արդեն է քաղաքացիական գործ։ Սույն թվականի հունվարից արդեն կիրառված է հայցի ապահովում եւ բոլոր մեղադրյալների նկատմամբ 106 միլիոնի չափով արգելանք է դրված նրանց անշարժ գույքի, շարժական գույքի, բանկային հաշիվների եւ ընդհանուր գույքի նկատմամբ, նույնիսկ բաժնետոմսերի, բաժնետմասերի նկատմամբ։ Նման պարագայում, եթե այս դատարաններ նույն պահանջի վերաբերյալ նույն արգելանքը կիրառի, ապա այդ արգելանքի կիրառումը կլինի աննպատակ, քանի որ դա որևէ նպատակ չի հետապնդի, որպեսզի ապահովի ներկայացված գույքային պահանջը։ Այս գույքային պահանջի բացարձակ անդիմը լինելու մասին հիմա չեմ խոսում եմ նրա մասին, որ ենթադրենք գույքային պահանջը վաղը մյուսօր բավարարվեց, մենք որևէ խնդիր չունենք եւ որևէ մտավախություն չենք կարող, որ այդ գույքային պահանջը չի բավարարված գույքային պահանջը չի կատարվի, քանի որ մեղադրյալները չեն ունենա գույք։ Այսքանը նրա մասին, որ գույքային պահանջը ենթակա չի բավարարման, քանի որ արդեն իսկ գույքային պահանջի ապահովումը չի կարող արգելանքների տեսքով իրականացնել, քանի որ արդեն իսկ արգելանքները կիրառված են։ Դրա վերաբերյալ է դատարանը ներկայացվել է նյութեր։ Հիմա կոնկրետ Արտավազդ Բաղդասարյանի եւ Սուրեն Ալոյանի մասով էլ անդրադառնամ ու հայտնում նրա մասին, որ տվյալ մեղադրյալների նկատմամբ գույքային հայցի ապահովում կիրառելը նույնպես ինքնանպատակ եւ իրավաչափ համարվել չի կարող։ Սա ոչ միայն իմ կարծիքն է, արգելի դատարան, սա եղել է հակակոռուպցիոն քերական դատարանի կարծիքը նաեւ միջդատական վարույթի ընթացքում։ Միջդատական վարույթի ընթացքում երկուսի մասով էլ ներկայացվել է քննիչը կայացրել էր որոշում գույքի արգելադրման մասին, կոնկրետ Սուրեն Ալոյանի մասով
այդ որոշումը ներկայացվել է հակակոռուպցիոն դատարան, հակակոռուպցիոն դատարանը վերացրել է այդ որոշումը, այնուհետև բողոքարկվել է վերաքննիչ դատարանը վեկանել է ուղարկել է առաջի այցելի դատարան, առաջի այցելի դատարանը նույնպես վերացրել է այդ որոշումը։ Դրանից հետո հայտարարվել է ավարտ, գործի ավարտ, նախնիշխատական վարույթի ավարտ, գործը ուղարկվել է դատարան եւ բոլորի համար ակնհայտ էր, որ ներկայացվել է գույքային պահանջ, սակայն մինչ օրս Սուրեն Ավլյանը որևէ գործողություն չի կատարել իր գույքը օտարելու տեսանկյունից։ Ուղղությամբ կիրառվել է ճիշտ է հետագայում հայցի ապահովում ցանկության դեպքում էլ չէր կարող արդեն հայցի ապահովում կիրառելուց հետո գործողություններ կատարել, բայց նախաքննության ողջ ընթացքում միակ շարժը, որը մենք կարող ենք տեսնել, հաշիվների շարժն է, որը այս մարդը կարողանում էր հազիվ օգտագործել, քանի որ փակվեց, կնիչի որոշմամբ հետո նոր բացվեց։ Արտավազդ Բաղդասարյանի մասով հետևյալը ունեցան։ Հակակոռուպցիոն դատարանը ձեր նախագահությամբ, եթե հիշողությունս չի դավաճանում, քննիչի միջնորդությունը նույնիսկ վարույթ չընդունեց, հետագայում դա բողոքարկվեց վերաքննիչ հակակոռուպցիոն դատարան, վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանը վեկանեց հետ ուղարկեց, ասեց չէ, հակակոռուպցիոն դատարանը չի քննի, բայց արդեն հակակոռուպցիոն դատարանը, եթե հիշողությունս չի դավաճանում, պարոն Գրիգորյանի նախագահությամբ մերժեց քննիչի որոշումը, ասեց, որ այս մարդը ուղղակի վրա արդեն դրել, անհրաժեշտություն չկա։ Դրանից հետո գործը միևնույն է շարունակվում էր, միևնույն է ավարտ էր հայտնվում, միևնույն է գործը եկավ դատարան, բոլորը գիտեին, որ դատախազությունը ամեն ինչ անում է, որպեսզի 106 միլիոն դրամ կարողանա, այսպես ասած, հատուցում ճակերտների մեջ ստանա այս անձանցից։ Բայց Արտավազդ Բաղդասարյանի մասով ոչ գույք օտարել, ոչ մի բան չի արել։ Միակ բանը, որ կարող էր անել ժամանակ հաշիվներով առևտուրը անելն էր, հետո դա էր արգելանքի տակ եղավ։ Այսինքն որևէ հիմք չկա, պատվարժան դատարան կարծելով, որ այս անձանց տվյալ գույքերի նկատմամբ որ դատախազը կայակոչեց արգելանք դնելը կարող է որևէ աղերս ունենալ գույքային պահանջի կատարման ապահովման հետ կամ որևէ կերպ դա համարվի գույքային պահանջի կատարման ապահովման միջոց։ Դա իրավաչափ համարվել չի կարող, ուստի ես կարծում եմ միջնորդությունը ամեն է բացարձակապես ենթակայում մերժում։ Այդ դիրքորոշումներ պատմական դատարան նախադատական նիստին կազմակերպել դիրքորոշումը արտահայտելուն ուղղակի որպես ամփոփում կնշեմ, որ հանրային մեղադրողի կողմից որևէ փաստարկ հիմնավորում հիմքեր չեն ներկայացվել, ըստ որի եթե հայցի ապահովում չկիրառվի, ապա դատական ակտի կատարումը անհնարին կդառնա կամ կդժվարանա։ Ավելին, նախաքննության ընթացքում Գևորգ Ալթունյանի մասով եւ վերաքննիչ դատարանը 2024 թվականի ապրիլի 29-ին քննարկում էր գույքի արգելադրման քննիչի որոշման իրավաչափությունը, վերաքննիչ դատարանը գտել է, որ վարույթ իրականացնող մարմինը չի հիմնավորել, որ Գևորգ Ալթունյանը կարող է գույքը փակցնել, ոչնչացնել կամ օտար։ Այսինքն նշված արձանագրումը արդեն իսկ սույն քրեական վարույթով եղել է։ Վերաքննիչ դատարանի որոշումը առկա է սույն գործի 27 հատորում գործ թեև 105-ից 130։ Նշված որոշումից հետո, այսինքն 29/04/2024 թվականից հետո որևէ իրավիճակ չի փոխվել, որպեսզի մենք գնահատենք, որ կարող է սույն գործով հայցի ապահովում չկիրառվելու պարագայում դատական ակտի կատարումը անհնարին դառնա կամ դժվարանա, այսինքն այդպիսի որևէ նոր հիմքեր հանրային մեղադրողի կողմից չեն ներկայացվել։ Ավելին, դրան հակառակ մենք նաև նախադատական նիստի ընթացքում բանկային տեղեկանքներ տվյալներ ներկայացվել, ըստ որի ոչ թե Գևորգ Ալթունյանի գույքը վերջինս թաքցրել է կամ որևէ կերպ նվազել, այլ ճիշտ հակառակը վերջինս դրամական միջոցները ավելացվել են։ Եվ ինչպես գործընկերս հիշատակեց, տիպ ՀՊԴ կոտորակ 009 կոտորակ 0202 դատական գործով, որը որ քաղաքացիական դատավարության կարգով քննում են նույն հայցաբնումը 106 միլիոն դրամի չափով, արդեն իսկ հայցի ապահովում կիրառվել է սույն գործով մեղադրյալների գույքի նկատմամբ եւ բնականաբար այս արդեն դատական գործով կրկին գույքի արգելադրումը կրկնակի կերպով անհամաչափ կլինի եւ չի հետապնդի օրինական նպատակ։ Այսքանը մենք հաստատում ենք։ Այն դիրքորոշումներ Դիրքորոշում չունենք մեր մասով պատասխան։ Դա դատարանը 3 րոպեով միջում հայտարարում։ 3 րոպեով միջում հայտարարում։ Չէ, ընդմիջում չի։
Արդեն հայտարարել ենք ընդմիջումը, թե նորմալ է պարոն Մելիքյան, ձեր աշխատանքի բնույթից ելնելով կավայրատար զանգ ստանալ, մենք արդեն ընդմիջումը հայտարարել ենք, այն խոսենք։ Ընդմիջումից հետո դատական նիստը շարունակվում է, պարոն Ալթունյան, լսում Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ես ցանկանում եմ օրինապար քաղաքացին։ Ու հայտնվելով այս պատմության մեջ, սկզբանե բացառվել շինծու քրեական գործի շրջանակում, ենթարկվելով ամենատարբեր իրավունքների սահմանափակման, էլի բացառվել շինծու քրեական գործի շրջանակում, հասկացել եմ մի բան, որ արդարություն ընտրելու վերերքում ցավոք սրտի շապազոն բառ։ Ու միակ տեղը, որտեղ կարելի է արդարություն ընտրել, դա դատախազությունը չի, դա քննչականը չի, դա դատարանն է, որտեղ հնարավոր է կայացնել որոշակի արդար որոշում։ Ու ասեմ նաև ինչու եմ դրան հակված, որովհետև այս ամբողջ քաոսի մեջ, այս ամբողջ մոդելավաճի մեջ որը հայտնվել եմ չգիտեմ ինչու, ասենք հայտնվել բացառիկ դեպքեր կան, երբ որ կայացվել են որոշումներ, որոնք եղել են օբյեկտիվ, եղել են օրինաչափ ու հասկացել սուտ տրամաբանություն կա այդ որոշման մեջ։ Դրանից մեկը իմ պաշտպանի կողմից մանրանկարված վերակնիչի որոշումն է, որը Բեկամբել Արաքինացյանի որոշումը իմ գույքի և պաշտպանների վրա արգելափրկվելու վերաբերյալ։ Քննիչ այդ որոշումը կայացրել 2024 թվականի մարտին, անմիջապես այն բանից հետո, երբ դատավոր Վարի Օմազյանի որոշմամբ իմ նկատմամբ տնային կալանքը վերացվեց, այսինքն երբ ես հայտնվեցի ազատության մեջ շատ հապշտապ, հապճեպ կերպով կայացվեց այդ որոշումը և արգելանք կիրառվեց։ Արգելանք կիրառվեց Արաքինացյանի դատարանը բավարարեց միջնորդությունը վերաքննիչը բնականաբար Բեկանից որոշումը, որը Բեկանից շատ հստակ հիմնավորումներ։ Հիմնավորումներից հիմնականը այն էր, որ քննիչը որևէ կերպ չի կարողացել հիմնավորել, հատկապես ինչու պետք է Գևորգ Ալթունյանը օտարի իր գույքը, սպառի դրամական միջոցներ այն պարագայում, երբ նա ունեցել է դրա հնարավորությունը ամիսներ շարունակ։ Քննիչը որևէ կերպ չէր հիմնավորել։ Քննիչը որևէ կերպ չէր հիմնավորել, թե ինչպես է ստացվում, որ այդ գույքը, հիմա նույն առումով նաև դատախազը, ասենք եթե Հայաստանի Հանրապետությունը Երևան քաղաքում գտնեք մի հատ գույք, Ենթադրենք 2-3 սենյականից, որ արժե 10 միլիոն դրամ, ինչ չգիտեմ, ասենք շուկայական մոտակված արժեքն ինչ է նշանակում 10 միլիոն դրամ։ Նույն հաջողությամբ կարելի է 10 գույք վերցնել, ամեն մեկ մարդիկ չեն գումարել, այդ մարդիկ գույքի վրա մասսամարական խաղ։ Քննիչը հիմնավորել էր, որ մեղադրյալներից յուրաքանչյուրի մասնաբաժինը չի քննարկվել, չի հաստատվել և հասկանալի չէ, թե ինչու է ամբողջական գումարը դրվում, ենթադրենք մեկ մարդու վրա։ Դատարանը էլի շատ բաներ վերել, բայց ես հիմա ուզում եմ անդրադառնալ օրենքին, որտեղ մենք գտնում ենք դատարանում ու վստահ եմ, որ այստեղ պետք է յուրաքանչյուրի այն որոշում, որ հիմնված է օրենքի վրա։ Ինչ եմ կարծում, կարծում եմ, որ գույքը կարող է արգելադրվել հետևյալ միջից որևէ մեկի առկայության դեպքում։ Առաջին, ապացույցների գերակշռությամբ հիմնավորվում է, որ այդ գույքն ուղղակի կամ անուղղակի առաջացել կամ ստացվել է հանցագործության արդյունքում կամ այդ գույքի օգտագործումից ստացված եկամուտն է կամ այլ տեսակի գումար։ Երկրորդ, ապացույցների գերակշռությամբ հիմնավորվում է, որ այդ գույքը հանցանքի կատարման համար օգտագործված կամ օգտագործման համար նախատեսված գործիք է կամ միջոց։ Այդ բառերն չի։ Երրորդ, ապացույցների գերակշռությամբ հիմնավորվում է, որ այդ գույքը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 310-րդ հոդվածով նախատեսված ահաբեկչական գործունեությունը ֆինանսավորելու ուղղված գույք է, այդ գույքի օգտագործումից ստացված եկամուտ կամ այլ տեսակի օգուտ։ Ապացույցների գերակշռությամբ հիմնավորվում է, որ այդ գույքը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով նախատեսված մաքսանենգության ճանապարհով Հայաստանի Հանրապետության սահմանով տեղափոխված մաքսանենգության առարկա է։ Բնականաբար այն բաժանան չի։ Եվ վերջին կետ, 5-րդ կետ, առկա է ողջամիտ ենթադրություն այն մասին, որ այդ գույքը կարող է օտարվել, թաքցվել, վնասվել, ոչնչացվել կամ սպառվել։ Առկա է ողջամիտ ենթադրություն այն մասին, որ այդ գույքը կարող է օտարվել, թաքցվել, վնասվել, ոչնչացվել կամ սպառվել։ Այսինքն մենք ունենք ընդհանուր մեկ կետ, որի պարագան հզարավորա արգելանք կիրառել գույքի։ Հայաստանի Հանրապետության դատական
համակարգը տվյալ քրեական գործի շրջանակում իմ գույքի եւ հաշիվների կապված հարցը մեկ անգամ արդեն կտակել եւ հիմնավորապես փակել է։ Արկային այդ վճռաբեր դատարանի որոշում, որը հաստատել է վերակնիչի որոշում։ Այսինքն թեման փակված է։ Հետևաբար, եթե դատախազը միջնորդության ներկայացնում իմ գույքի վրա կրկին ևս մեկ անգամ արգելանքի դառնալու համար, ինչու ուղղակի աբսուրդ։ Դա պետք է ունենա հիմքեր։ Այսինքն, եթե մենք խոսում ենք մարդու իրավունքները սահմանափակելու մասին, սեփականության իրավունքը դա մարդու ամենահիմնական իրավունքներից մեկն է։ Դա պետք է հիմքեր ունենա։ Դա չի կարող տալ դատարանը, ասել ես գտնում եմ, որ կարող է այսպիսի գործողություններ լինել։ Ես էլ չեմ գտնում այդպես։ Էլի եմ ասում, գտնել եզրույթ ինքը շատ ժամանակ բան է, ասենք նույն հաջողությամբ կարելի ասել ես գտնում եմ, որ վաղը կլինի լավ եղանակ։ Կամ ես գտնում եմ, որ չգիտեմ, Բարսելոնան գաղթել է։ Իսկ լիքը բաներ կարող եմ գտնել։ Պետք է ներկայացնել հիմնավորում։ Դատախազը ներկայացնում է հիմնավորում, ոչ։ Որևէ տեսակի հիմնավորում չի ներկայացնում։ Այսինքն մենք ինչ ունենք մի իրավիճակ, երբ դատախազը ուղղակի կարող է հանդես գալ նման միջնորդությամբ եւ հանդես է գալիս առանց ներկայացնելու որևէ հիմք։ Ավելին, մենք ներկայացնում ենք հիմնավորումներ, սպառիչ հիմնավորումներ առայն, որ ես այս ամբողջ ընթացքում ոչ միայն չեմ կատարել որևէ գործողություն, որը կարող է հիմք տալ որևէ մեկին, այդ թվում նաև դատախազին, որևէ հիմք տալ։ Ենթադրելու, որ առկա է ողջամիտ ենթադրություն, որ ես դուք կարող եմ օգտվել կամ դրամական միջոցները սպառել։ Հիշեցնենք, 2024 թվականի ապրիլի 29-ի Վերաքննիչ դատարանը պետանել է որոշումը եւ իմ գույքի արգելադրումը վերացրել է։ Ընդ որում պատվարժան դատարան չափազանց ուշադրավ է, որ այդ որոշումը Վերաքննիչ դատարանը ի կատարածվել 45 օր անց։ Այսինքն ամիս ու կես իմ գույքը շարունակել է մնալ արգելանքի տակ։ Ամիս ու կես։ Այսինքն դատարանի կայացած որոշումների նկատմամբ վերաբերյալի մասին։ Բայց այդ որոշումից հետո ի կատարածվելուց հետո ես ունեցել եմ ամիսներ շարունակ ժամանակ, որպեսզի ես կարողանամ իմ գույքը օտարել։ Ավելի նման գործողություն չեմ արել։ Ավելի ոչ միայն նման գործողություն չեմ արել, այլ դրամական միջոցների իմ բանկի հաշվետվարի եղած համեստ միջոցները գրեթե ամբողջությամբ ձևակերպել են որպես ավանդ։ Ընդ որում ձևակերպել եմ ավանդ երկու ավանդ, մեկը 2 միլիոն դրամ, մեկը 500,000 դրամ, այդ 500,000 դրամ ավանդը համարել եմ ևս 500,000 դրամ։ Այսինքն, եթե կլինի այս աշխարհում որևէ բանական, ողջամիտ մարդ, որը գա ասի, ես կասկածում եմ, որ Գևորգ Ալթունյանը կարող է իր գույքը օտարի, ես չեմ պատկերացնում նման իրավիճակ։ Իսկ չունենալը որևէ հիմնավորում, գամ ասել, ես ուզում եմ այս անձի իրավունքները սահմանափակեմ, կներեք, սա ուղղակի չգիտեմ ինչ։ Այսինքն, ոնց կարելի է գալ դատարան, ասել, ես ուզում եմ դրա մարդու իրավունքները սահմանափակեմ, ու չկա որևէ հիմնավորում։ Ինչու՞ չգիտես։ Պատվարժան դատարան մեղադրանքը, որը ներկայացրել է իհարկե քրեական գործը հարուցելուց առաջ, ինչի մասին ենք մի քանի անգամ արդեն հարցումից ենք խոսել եւ ինչը նույնպես հարավարыз անարտադրություն է, ընդհանրապես այս գործում անարտադրությունները եկան շատում, որ մենք մոռանում ենք մասին խոսել։ Ամեն դեպքում մեղադրանքը ներկայացրել է 2025 թվականի հունվարի 7-ին, եթե չեմ սխալվում։ Նույնիսկ այդ ժամանակ, երբ որ հունվարի 7-ին մեղադրանքը ներկայացվել է, ես ունեցել եմ մոտավորապես 1 ամիս ժամանակ արդեն նոր մեղադրանքի պարագայում։ Որպեսզի ինչ-որ գործողություններ անեմ, էլի որևէ գործողություն չեմ արել։ Այսինքն իմ սովորական ծախսերից 5,000 դրամ ավելի չեմ վերցրել, չեմ ծախսել, որևէ գումար չեմ արել, որևէ գործողություն չեմ կատարել։ Լավ ինչա պետք անի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որպեսզի Հայաստանի Հանրապետության դատաիրավական համակարգը, չգիտեմ, իրավապահ համակարգը, հարգարժան դատախազը, չգիտեմ, քննիչները, ասեն, որ եղբայր, այս մարդը գիտես նման գործողություններ չի կատարել։ Ինչա պետք անել, այսինքն չկա այս հանրապետի, չկա որևէ գործողություն, որը դու կարող ես կատարել, ու այդ գործողությունները կլինեն ճիշտ այսպես արդար տրամաբանության մեջ, ու դատախազությունը ասի, չէ, գիտես ինչ, այս մարդը սոտիկի երևի ճիշտ է։ Երևի չարժի լավ դա դուք արգելանքներ, իրավունքները սահմանափակել։ Եթե չկա ինչի մասին ենք խոսում։ Այսինքն, եթե որևէ քայլ այս քրեական գործի առաջին օրվանից մինչև հիմա, ես արել եմ բոլոր հնարավոր անհնար քայլեր, որպեսզի ապահովեմ, որ իմ վարքագծով ես ամեն ինչը նպաստում, որպեսզի այս դատախազությունը նորմալ ավարտին հասնի։ Բայց չեմ ստանում հակառակ որևէ հստակ, այսինքն ինչքան կարողանում են եւ նույնիսկ չեն կարողանում, օրինական ապօրինի ճանապարհներ կարող են ինչ որ իրաց ձեր կատարել, այն ինչ որ իրաք ուզում են։ Լավ ինչքան կարելի է այսպես շարունակել։ Կարող ասել գտնում են, որ այս մարդը բան, այս մարդը կարող է իր գույքը օտարի, բնականաբար չի։ Ինչպես պայքարել սրա դեմ։
Նույն քրեական գործի շրջանակում սա էլ ասեմ ու վերջացնեմ։ Այսինքն իմ հարցում սովորքի абսուրդ է։ Շինծու քրեական գործ, որի բոլոր կետերը հերկվել են այս նախաքննության ընթացքում, տանում են կալանքի միջնորդությունը, կալանքի երկարացման միջնորդության ժամանակ հարգարժան դատախազ գրություն է ավարտում, որտեղ գրած քննիչը ներկայացրել է ծանրակշիռ փաստեր, այս հանցագործության հետ կապված։ Շինծու գործի հետ կապված է։ Չկա, որևէ կետ չի հաստատվում։ Ասում են ներկայացրել է ծանրակշիռ փաստեր։ Լավ ինչքան կարելի է։ Պատվարժան դատարան, ես մեկ անգամ ևս, այստեղ նաև պայմանագրերն են, այսինքն բանկի տավալի հետ կապված պայմանագրերն են, որ պատրաստ եմ հանձնել։ Թե դատախազը ինչինած գիտեմ, որ դատախազը սրանք ընդհանրապես բանի տեղ չդնելու, թե ձեզ թե նաև բոլոր շահագրգիռ կողմերի։ Ես գտնում եմ абսուրդ է նորից մտնել դատարան, բանկի հույքի արտերադրում մի մարդու հետ կապված, որի այդ թեման հույքի արտերադրում Հայաստանի Հանրապետության դատական համակարգին քննարկվել ու վերջացել է, այդ թեման պատվել է։ Բայց մենք նորից այդ թեման ուզում ենք քննարկենք։ Եվ երկրորդ հարտին գործընկերները նշեցին, ես ինչքանով որ կարողացել եմ ուսումնասիրել միջազգային պրակտիկան, խոսքը Բուրկինա Ֆասոյի կամ չգիտեմ, Նիգերիայի մասին, խոսքը քաղաքակիրթ երկրների մասին, որքանով կարողացել եմ ուսումնասիրել, հասկացել եմ, որ այնտեղ շարքած սկզբունք ասում են եղբայր, մարդու սեփականությունը իր ամենակարևոր իրավունքներից մեկն է։ Ու եթե դու արգելում ես դրել, ասենք այդ արգելումը պետք է դնես համաշխարհ։ Հիմա ինչ անում դատախազությունը։ Դատախազությունը մի հատ կես միլիարդ դրամի, 6 միլիոն դրամ վնասի մասին է խոսում։ Կես միլիարդ դրամի արգելանքա դնում քաղաքացիական արիցով։ Կես միլիարդ դրամ։ Մի հատ էլ կես միլիարդ դրամ հիմա գալիս է մտնում դատարան, լույսի ասի բան։ Մի հատ էլ նորից արգել։ Այսինքն երկու ուղղությամբ այս մարդիկ մտնում են դատարան, տարբեր դատարան։ Ու նախորդ նիստին նախորդ դատարանում դատարան շատ բան օրինական հասցած ասում է դուք պատկերացնեք, եթե երկու դատարանում տարբեր վճիռներ կայացնեն, այսինքն ցավություն։ Կամ դա երկու դատարանում մի որոշում կայացնեն։ Մարդուն հարցնում ենք, ասում ենք եղբայր, ասենք 106 միլիոն դրամ դրեցիք այնտեղ ուտեղ։ Հիմա եթե ստեղ է դնեն 106 միլիոն դրամ, ստացվել է, որ գույքի վրա դրված է 212 միլիոն դրամ, հա։ Կալա։ Այսինքն ստեղ մարդու իրավունքների մասին ինչ որ մեկը հիշում է, ինչ որ մեկը սրա մասին վտարվում է, կա նման բան այս երկրում։ Ինչ ասում են ներկայացուցիչ, ասում են դուք այս ժամանակ կարող դիմեք, այսինքն պարտնականը, որ նորից կարող դատարան դիմեք, այսինքն երրորդ տեղով դիմեք, որ գնանք ապացուցենք, որ չէ եղբայր պիտի քիչ։ Այսինքն ինչի մեջ եք մեզ գցել։ Ես չեմ կարող հասկանալ։ Պատվարժան դատարան, ես գտնում եմ, որ այս միջնորդությունը իմ մասով առնվազն թողում գործընկերները իմ մասով առնվազն абսուրդ է, պետք է մերվի, չգիտեմ, հիմնավորապես։ Սովորակի իրավական չգիտեմ, ամենաթողությունը և իշխանազանցությունը ուզեք, որտեղ շահախասի օգտագործում անդամին են հնարավորություն, ինքը կարող է ներկայացնել միջնորդություն, ներկայացնել որևէ հիմնավորում բերել։ Ես սա կարծում եմ նաև անարգան կա, բոլոր այս ներկաներից նաև ձեր հանդեպ, որտեղ եթե բերում ես ինչ-որ բան, պետք է հիմնավորես ինչ-որ կերպ։ Որևէ հիմնավորում չկա։ Շնորհավորություն։ Պատվարժան դատարան խոսքերից մոռացա էպիզոդի մասին էլ հիշեցնեմ, այն հանգամանքը որ տեսուրեն Ալեշան Արտավազ Բաղդասարյանը, կոնկրետ այս բարևայր Արտավազ Բաղդասարյանը վերաբերում, քաջատեղյակ է եղել, որ դատախազությունը ամեն գնով փորձելու է այնպես անել, որ գույքի վրա արգելանքների եւ արգելանքը չկա նույնիսկ կողմի իրավաչափ պայմաններով։ Դրա բառապատուցը նաև կարելի է նրանում, որ նախաքննության ընթացքում այդպիսի մի պատմության են կառնանալես եղան, երբ հակակոռուպցիոն դատարանը քննիչի միջնորդությունը վարույթ չընդունեց, դրանից հետո քննիչը բողոքարկեց վերաքննիչ դատարան, բոլորս գիտենք, որ միջդատական վարույթի ընթացքում դատարանի որոշումները երաշխիքների փուլում, օրինական ուժի մեջ ընդգրկում կայացնում պահից, սակայն եւ բացի այդ անցել էր ժամկետը եւ արգելադրումը, որպես այդպեսին փաստացի չպիտի լիներ։ Մենք քննիչին դիմում գրեցինք, որ խնդրում ենք փաստացի արգելադրումը հանեք, քանի որ օրինակ ուժի մեջ մտածկայացման պահից, մինչդեռ քննիչը մերժեց մեր դիմումը, վկայակոչել է, որ վերաքննիչ դատարան բողոքան ներկայացվելու տեսնենք ինչ կլինի։ Մենք քննիչ այդ գործողությունը բողոքարկեցինք դատախազին, դատախազը գտավ, որ քննիչի իրավաչափ է վարվել, որից հետո մենք բողոքարկեցինք արդեն 299 թվականի երկրորդ մասի կարգով հակակոռուպցիոն դատարան։ Հակակոռուպցիոն դատարանը ճանաչեց քննիչի կողմից կատարված գործողությունների ոչ իրավաչափ բնույթը, սակայն բողոքը
նշեցուտեն պատճառով, քանի որ արդեն որևէ գործողություն արդեն արգելանքից հաստատի ազատվել էր, քանի որ արդեն վերադարձել էր վերաքննիչ դատարանից եւ դատարանը վերացրել էր քննիչի որոշումը, բայց ճանաչվեց նաեւ այս մասով քննիչի գործողությունների ոչինչ վաճառությունը։ Այդքանից հետո էլ արտապաս Բաղդասարյանը որևէ գործողություն չի կատարել, որ գույքով վերաբերել։ Այդ հայտարարություններ, դիրքորոշումներ, արձագանքներ, արկայս այո։ Իրոք անհասկանալի է ինչ է տեղում ունենում։ Ասում ենք մենք, ես Արտավազդ Բաղդասարյանն, մենք պրոֆեսիոնալ ստարտափերներ ենք։ Մեր գործունեությունը թվային տեխնոլոգիաներ ստեղծելն է։ Ստեղծեցինք թվային տեխնոլոգիան, մի ամբողջ ժամանակաշրջան մեղադրվեցինք որպես չստեղծած է տեխնոլոգիան։ 7-ից 10 անգամ ներկայացրեցինք ամբողջ պրոդուկտը, այնուհետ մեղադրանքը փոխվեց, որ լավ պրոդուկտը կա, բայց հիմա էլ վատնում է։ Մինչև այսօր մենք դեռ դատական պրոցեսների մեջ ենք, երբ որ այդ պրոդուկտը ընդհանրապես անհրաժեշտ է բացել, նայել, ուսումնասիրել, տեսնել, ուրիշ խնդիր չկա։ Մենք մեր գործը արել ենք։ Կալանքը դրված է արդեն 8 ամիսներ մեր հաշիվների վրա։ Եվ մենք ինչ ենք անում, ստանում ենք մեր աշխատավարձները, ապրում ենք, մեր կանանց հաշիվներն էլ կալանքի տակ դրված։ Լավ, ես չեմ հասկանում, նույն դատախազը օրինակի համար, դուք էլ ունեք ընտանիք ենթադրում, դուք էլ ունեք երեխաներ, այսինքն որևէ ապացուցված մեղադրանք չունենալով տպավորություն է ստեղծվում, որ չեմ կարող ապացուցել մեղադրանքը գոնե կցավացնեմ, որովհետև բառից բուն իմաստով, երբ գնում ես բժշկի եւ երեխայի համար չես կարողանում վճարում կատարել, որովհետև Հայաստանում չի կարելի քեշ վճարել բժշկի մոտ, ապա դա ցավացնել է նշանակում։ Եվ բոլոր ընդհանրապես հնարավորություններից, որից դուրս եկած ես, դա ցավացնել է նշանակում։ Ես արդեն 3 անգամ ներկայացրել եմ իմ գույքի պրոֆեսիոնալ միջազգային գնահատում միայն բնակարանը 109 միլիոն դրամ։ Քվեչատով բանով ներկայացրել եմ, ասել եմ լավ, ցավացնել եք ուզում։ Այս բնակարանը վերցրեք, դրեք կալանքի, ես օտարելու կարիք չունեմ իրան, այդտեղ ապրում եմ։ Մնացած հաշիվները բացեք կարողանանք ապրել։ Էդ էլ եմ դերել ներկայացրել։ Մենակ ես իմ կողմից 109 միլիոն դրամ է իմ բնակարանի արժեքը պրոֆեսիոնալ գնահատմամբ վերել եմ ներկայացրել եմ։ Այս մարդիկ չգիտեմ ոնց գնահատում են 50 միլիոն, որպեսզի մնացած ամեն ինչն է։ Սա իրոք արդեն աբսուրդի է։ Բացի դրանից ինչ է նշանակում, իրոք պատվարժան դատան, ինձ ասում էին չէ սկզբից, ճամփորդես կփախնես։ Հարկ Աստծո ձեր ողջամիտ որոշմամբ ես ոչ փախել եմ, ոչ ճամփորդում եմ, վերադառնում եմ, աշխատում եմ, գործունեությունը ծավալում եմ։ Մեր գործունեությունը ինձ թվում է, այստեղ նստած բոլորը գիտեն ինչին է ուղղված։ Այս տարի 60,000-ից ավել երեխաներ մեր շնորհիվ կրթություն են ստացել բազմաթիվ։ Ես չեմ փախնում, գույքը չեմ օտարում, ոչ ոք չեն կանում։ Իրոք ինչ է ձեր ուզածը, որպեսզի մարդը որպես քաղաքացի ապացուցի, որ դուք բացի նրանից, որ ձեր աշխատանքը անեք, վերջում տեսնեք, որ սխալվել եք, մնացած ցավացնելու կարիք մեզ չունեք։ Ես նորից եմ խնդրում, եթե պիտի ցավացնել, ապա այդ գույքս վերցրեք, բավարարվեք, ինքը 109 միլիոն դրամ է։ Դա դրեք կալանքի, կնոջս մեր ընտանիքների հաշիվները բացեք կարողանանք մարդու նման ապրել։ Անտրամաբանական է նաև 8 ամիս կալանքի տակ ամբողջ հաշիվներն ըննել ու գալ նորից ասել, եկեք չեմ կարողանում բան անեմ, առաջ տանեմ, չեմ կարողանում ապացուցեմ, բերեք մի հատ sense ցավացնեմ։ Ցավացնում եք, լավ է, գոհ եք, կարելի։ Շնորհակալություն։ Այդ հայտարարությունները արկա են։ Պատվիրական դատարան Հայաստանի Հանրապետության դատախազություն տվյալ դեպքում ես իմ քրեական գործողամս եմ գալիս պրոֆեսիոնալային մեղադրող, օրենքով սահմանված բոլոր միջոցները ձեռնարկելու է անմիջականորեն պատճառված կատարված հանցագործությամբ անմիջականորեն պատճառված գույքային վնասի հատուցումը, հատուցելիությունը ապահովելու համար։ Այսքանը շնորհակալություն։ Այն հայտարարություններ լավ դատարան արձանագրում, որ ըստ ներկայացված գույքային հայցով հանրային մեղադրումը միջնորդել է նշել է գույքային հայցով, այդ գույքային հայցն ապահովելու միջոցառնակի մասով, նշել է, որ համաձայն քրեական դատավարության օրենսգրքի 167 հոդվածի 7-րդ մասի գույքային հայց ներկայացած անձի միջնորդության կամ սեփական նախաձեռնությամբ դատարանը ձեռնարկում է գույքային հայցն ապահովելու միջոցներ։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ պատասխանողների պարտավորություններն առաջացել են հանցագործության հետևանքով, վերջինիս կողմից որևէ գործողություն չի կատարվել, պետությանը ընդհանուր առմամբ
106.300.000 դրամի վնասը կամովին հատուցելու ուղղությամբ գտնում եմ, որ նրանց կողմից կարող են ձեռնարկվել այնպիսի գործողություններ, որոնք հնարավոր է անհնարին դարձնեն կամ դժվարացնեն դատական ակտի կատարումը, ուստի միջնորդում են կիրառել գույքային ապահով միջոց, այն հայցագնի չափով արգելանք դներ պատասխանողներին պատկանող գույքի կամ վերջիններիս պատկանող դրամական միջոցների վրա, մասնավորապես 106.200.000 դրամի չափով Ռուբենի Ալթունյանի, Կարո Ստեփանի Պողոսյանի, Արտավազդ Գագիկի Բաղդասարյանի, Սուրեն Արմենի Ալոյանի և 20 միլիոն դրամի չափով Արթուր Երիկի Ավագյանի պատկանող գույքի և դրամական միջոցների վրա։ Միևնույն ժամանակ այս դատական նիստին արդեն հանրային մեղադրողը նաև ներկայացրեց այն գույքերը Արտավազդ Գագիկի Բաղդասարյանի, Սուրեն Արմենի Ալոյանի և Գևորգ Ռուբենի Ալթունյանի պատկանող այն գույքերը, որոնց նկատմամբ միջնորդվում է հայցիի ապահովում կիրառել։ Մինչև այդ գույքերի կոնկրետ անհատական անդրադառնալը դատարանը հարկ է համարում արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգիրքը հայցի ապահովման կիրառման հնարավորության կամ ընթացքի հետ կարգավորներ, այնքան որքան նախատեսված չեն քրեական դատավարության օրենսգիրքի ենթադրում է կիրառում քաղաքացիական դատավարության օրենսգրքին։ Միևնույն ժամանակ գույքի արգելադրման ինստիտուտը քրեական դատավարության օրենսգրքով կարգավորված է եւ ըստ քրեական դատավարության կարգավորումների համատեքստում, եթե բարդորներ գրաված են 331 մասի համաձայն մի քանի մեղադրյալներից կամ նրանց գործողությունների համար գույքային պատասխանատվություն կրող անձանց յուրաքանչյուրի արգելադրման ենթակա գույքի բաժնի որոշելիս վարույթն իրականացնող մարմինը հաշվի առնում ենթադրյալ հանցագործությանը, մեղադրյալներից յուրաքանչյուրի դերի եւ մասնակցության աստիճանը։ Այսինքն քրեական դատավարության օրենսգիրքը այն մոտեցումն է որդեգրել, ըստ որի եթե ենթադրյալ հանցագործության արդյունքում պատճառված է որոշակի չափի գումարի ենթադրյալ վնաս է պատճառված, այդ ենթադրյալ վնասի հատուցման պարտավորությունը եւ այդ հատուցման պարտավորությունը նախորդող գործողությունները պետք է համաչափորեն կիրառված լինեն, այսինքն այս մասով դատարանը կիսում է պաշտպանության կողմի դիրքորոշումը, որ համաչափությունը պետք է ապահովվի։ Այս հանգամանքը հաշվի առնելով հանրային մեղադրողին, պարոն Վարդանյան, խնդրեմ հստակեցնել, եթե գտնում եք, որ անհրաժեշտ է մեղադրյալներից յուրաքանչյուրի նկատմամբ հայցագնի չափով հայցի ապահովում կիրառել այդ դիրքորոշման անդրադառնալ, եթե ոչ, խնդրեմ արդեն հստակեցնել, թե մեղադրյալներից ում վրա ինչ չափով այդ հայցագնի չափը պետք է համապատասխանեն բաժանման կիրառել։ Պատվաստան դատարան ամեն դեպքում ես գտնում որ ըստ չափի մեղադրյալներից յուրաքանչյուրի վրա հատուցման հարցը լուծելիս լրացուցիչ դատալությունների ընթացքում պետք է քննարկվի եւ լուծվի այդ նշված ժամանակահատվածում նշված հարցի քննարկման ժամանակ, իսկ այս փուլում յուրաքանչյուր մեղադրյալի վրա նշված 106.300.000 դրամի չափով եւ Արթուր Ավագյանի գույքի 20 միլիոն դրամի չափով արգելանք շնորհակալություն։ Այդ տրամաբանությամբ գույքի արգելադրումը սեփականության իրավունքի դատական երաշխիքների վարույթի շրջանակը դա միջդատական վարույթի փուլն է վերաբերում, իմ կողմից նկարագրված նորմը եւս վերաբերում է նախաքննության փուլին։ Այդ համատեքստում կարող քննարկել, որ ամեն դեպքում օրենսդրի մոտեցումն է, որ նախաքննության փուլում էլ այդ համաչափությունը պետք է ապահովվի։ Պատվաստան դատարան արևում նախաքննության, բայց ես գտնում եմ, որ ամեն դեպքում ապացույցները դատարանում ապացույցները հետազոտելուց հետո յուրաքանչյուր մեղադրյալին վերագրվող արարքի կատարման աստիճանը նրանցից յուրաքանչյուրի դերակատարությունը, երբ որ պատշաճ իրավական հանցագործի շրջանակներում հիմնավորվի դատարան նշված ապացույցները կհետազոտեն եւ դրանից հետո արդեն 347 հոդվածով նախատեսված լրացուցիչ դատասությունների ընթացքում մենք հնարավորություն ունենանք անդրադառնալու ինֆլյացիով այդ հարցին եւ ըստ դրա նշված հարցին անդրադառնալ։ Այսքան շնորհակալություն։ Շնորհակալ ես չեմ կիսում իմ կարծիքը, որ միջդատական վարույթին է միայն վերաբերում գույքի արգելադրման կանոնները, որ նույն կանոններում նաև դատարանի որոշմամբ կիրառվող արգելադրման դրույթ կա, հետևաբար որը նշում է, որ հարկադիր կատարման կարգով պետք է իրականացվի այդ վարույթը, այդ արգելադրումը, հետևաբար այս գույքի արգելադրման ընդհանուր կարգ է, որ նախաքննության ժամանակ
քննիչի որոշմամբ դատարանի կողմից հաստատելով այդ դատարանի նաև որոշման հնարավորությունը նախատեսում, որ պետք է իրականացվի հարկադիր կատարման ծառայության կողմից, հետևաբար այս պայմանները մնացած գույքի արգելադրման պետք է կիրառվեն այս բարոյի շրջանակներում, դեպի չի կարելի ասել վերացական այս մարդու բոլոր գույքերի վրա արգելանք հայցագնի չափ։ Դից չի լինում այդպես։ Այսինքն գնալու է այդ ասենք հարկադիր է ձեր որոշումը, հիմա ասենք 25 գույքի վրա այդ նույն չափով արգելանք տրվի, այսինքն ինքը զրկվի այդ բոլոր գույքերը իր հայցագնի չափով օգտագործելու հնարավորություն։ Արդարացի չի։ Կարող մի գույք բարձի դատախազը, այս գույքի վրա 40 միլիոնանոց գույքի վրա 20 միլիոնի չափով արտուրավարկների օրինակ իրավեք արգելանք, ավտոմեքենայի վրա մի կիրառել, չգիտեմ, ամառանոցի վրա մի կիրառել, արտասահմանային տոներում է, դրանց վրա մի կիրառել։ Ասենք, դες չի կարելի վերացական ասել, այս պահին տվյալներ չունեմ, բայց դրանց ընդհանուր կիրառել։ Այս ինչ-որ ասում վերաբերում է մյուս մեղադրյալների հետ կապված դիրքորոշմանը, ամենայն հարգանքով դատախազի գործողությունների հետ կապված որևէ բան չունեմ ասելու, լավ անում, որ ուզմապետությանը պատճառված ընդհանրել վնասը ապահովելու միջոցներ ձեռնարկի, բայց պետք է օրենքով սահմանված խախտում արել։ Լավ անում եւ դրա լիազորությունն ունի դատախազը, բայց պետք է օրենքով անել։ Բայց կարծում որ ներկայացված միջնորդությունը առնվազն արտուրավարկների մասով անհիմն է եւ հստակեցման կարիք ունի այդ առնվազն մասով անհիմն, որ այնպես չէ մեղադրանքի տեսեք մյուս մեղադրյալների կողմից առարկություն հնչեց, որ օրինակ հիմքեր չկան արգելադրում կիրառելու, որ մենք գույքը չենք օգտագործի, չենք վնասի, պրակտիկ օրինակներ բերեցին, որ գույքը արգելանքի տակ չեղը ձեռք չեն տվել այս մարդիկ, այսինքն այդ էլ թողնենք մի կողմ, ես մեր մասով այդ չեմ ասում, մեր մասով առնվազն հստակեցված չի, թե կա այս մարդը գույք ունի, թե չէ, եթե չունի էլ ինչի վրա է արգելանք կիրառում, մենք անդրամաբանականություն ես ամեն ինչ ինձ է, որ գույք չունի Հարգելի պաշտպանի հայտնած հետ կապված իմ միջնորդությունը եւ թվարկված գույքերը միջնորդում դատարանի որպեսզի նշված գույքերի վրա կալանտրվի ոչ թե եթե ընդունենք եթե մեղադրյալը ունի 5 կամ 10 գույք եւ յուրաքանչյուրի արժեքը կամ երկուսի արժեքը 106.300.000 դրամի գերազանցում է հետեւաբար պետք է բոլոր գույքերի վրա կալանտրվի Միջնորդությունս կայանում է դրանում, որպեսզի մեղադրյալի գույքերի վրա դրվի 106.300.000 դրամի չափով։ Եթե մեղադրյալը ունի ավել գույք նշված գումարից այն կողմ, հետևաբար նշված մասով միջնորդություն չկա։ Միջնորդությունը վերաբերվում է կոնկրետ 106.300.000 դրամ արժեքով։ Ոչ թե 10 գույքի վրա, եթե 10 գույքն էլ գերազանցում է 106.300.000, 10 գույքի վրա ներկայացում է։ Նման միջնորդություն չկա։ Հիմա եւս մեկ, այսպես ասեմ, ոչ արդարացի մոտեցման դրսևորում ասեմ, տեսեք, օրինակ եմ ասում, ասենք, պարոն Ալթունյանը ունի մեկ գույք 10 ունենա, չգիտեմ, այդ արժեք, 120 միլիոն դրամ արած օրինակ, դրա վրա արգելանք է կիրառվել ամբողջ պետությանը պատճառած վնասից ավելի մեծ արժեք ունեցող գույք ենթադրենք։ Բայց մյուս մեղադրյալների նկատմամբ չի կիրառվում, եթե համապատասխանությամբ անմահվում ես գումարած։ Ես վերջացնում այս հանգամանքն էլ է էական։ Եթե օրինակ եմ ասում, հայտնաբերված է գույք բոլոր մեղադրյալների մասով, ամեն մեկի մասով օրինակ իր չափով դնելու անհրաժեշտությունն է դրանով պայմանավորվում։ Հիմա կատարման փուլում օրինակ եթե լինի, ոչ մեղադրյալից ոչ ոք գույք չունենա, մեկ ունենա, այդ մեկից այդ բռնագանձումը իրականացնելու է։ Ի վերջո դա դիտեն դիտվի արդարադատություն, արդար մոտեցում։ Այս դատական փուլում ինչի այդպես չի լինում։ Օրինակ Պատվաժան դատարան քննարկվող հարցերի ստված զանգված, կրկին վերաբերում է դրացիչ դատարանությունների քննարկման ենթակա հարցերին եւ 347 հոդվածի առաջին մասի 4-րդ կետը նախատեսում է գույքային հարցեր լուծելու հետ կապված հարցեր, երբ որ դրացիչ դատարանությունների ընթացքում պետք է 5-րդ կետը հանցագործության պատճառված վնասի հատուցման հետ կապված հարցերը, 6-րդ հարցը գույքի բռնավորման հետ կապված հարցերը եւ
այն հարցերը, որոնք ներկայումս պաշտպանական կողմը բարձրաձայնում է, ենթակային լուծման լրացուցիչ դատարկությունների ընթացքում եւ գտնում եմ, որ ներկայումս քննարկման ենթակա չէ։ Այսքան շնորհակալություն։ Արձագանքի պատվիրժան դատան, որովհետեւ հարգարժան դատախազատվի կոչման ընթացակարգը, բայց մինչև այդ ընթացակարգին հասնելը պետք է գույքի արգելադրման ընթացակարգերն պահպանվեն։ Չպետք է մենք գույքը վերացական արգելադրենք, ինչա վերացուցիչ դատարանություններում կարա այդպիսի հարցեր քննարկելու անհրաժեշտություն առաջանա։ Միգուցե այս դատաքննության ընթացքում հենց հանգամանքները մի հայտ գալիս, որ վերացուցիչ դատարանությունների կարիք չի լինի։ Ես կարող ասեք, օրինակ ինչ կարա լինի, ես կարող օրինակ վերեմ ինչ կարա լինի, բայց կարա այդպիսի իրավիճակ առաջանա, որ լրացուցիչ դատարանությունները տևական ժամանակ ուշանան, ու այդ ընթացքում գույքը ենթադրաբար պետք է ապօրինի լինի արգելանքի տակ, ոչ ճիշտ ընթացակարգով կիրառված արգելանքի։ Ես համաձայն եմ, որ որոշ բարձրացված հարցեր պետք է հետո քննարկվեն, ենթադրաբար հետո։ Եթե արդարացման վերձիկ լինի օրինակ, այսին բարձրացված հարցերը ոնց է քննարկվելու։ Սրա մասն եմ ասում, դրա համար մենք որ փուլում ինչ անում ենք, պետք է օրինական անենք, այդ թվում գույքի նկատմամբ արգելանք կիրառվեն։ Պատվիրժան դատարանները հանրային մեղադրության մեջներում, որ նշված հարցը լրացուցիչ դատարանությունների ընթացքում ենթակա հարց է, մինչդեռ նշված հարցը մեղադրյալներից յուրաքանչյուրի արգելադրման ենթակա գույքի բաժինը որքան պետք է լինի ըստ իր մասնակցության դերի եւ աստիճանի, նշված հարցը, այսինքն նշված տնային աշխատանքը դեռևս պետք է կատարված լինի միջդատական բարոյթ իրականացում մարմնի կողմից։ Այսինքն հիմա մենք այն ժամանակ չի կատարվել, հիմա արդեն դատական փուլում ենք գտնվում, ասում են չէ, հիմա ժամանակ չի լրացուցիչ դատարանությունների ընթացքում եկեք որոշենք։ Օրենսգիրքը հստակ սահմանում ունի, թե սեփականության իրավունքի սահմանափակումը ինչպես պետք է կիրառվի, եւ օրենսգիրքը որոշակի երաշխիքներ ապահովում մեղադրյալներից իրականացնի համար, որպեսզի ավել չափով սեփականության իրավունքի սահմանափակումը չկիրառվի, ինչը որ երաշխավորված է հենց արդեն միջդատական փուլից սկսած։ Ոչ միայն դատական փուլից, այս փուլից, որ մենք հիմա քննարկենք, արդյոք այս փուլում մենք սա պետք է քննարկենք, թե ոչ, եկեք չքննարկենք եւ քննարկենք լրացուցիչ դատարանությունների փուլը։ Հիմա եթե դեռևս միջդատական բարոյթի ընթացքում չեն կատարել նշված հարցը եւ հիմա այդ փաստացի կատարված չէ, իմ գնահատում դատարանը չի կարող ինքնուրույն որոշել, թե մեղադրյալների յուրաքանչյուրի դերի մասնակցության աստիճանը որքան է եւ հետեւաբար արգելադրման ենթակա գույքի բաժինը յուրաքանչյուրի դեպքում որքան է կազմում։ Նշվածի վերաբերյալ գնահատական պետք է տրվեր հանրային մեղադրողի կողմից, որի արտոնի դատությունը գնահատել։ Այնինչև նման երկորոշման բացակայության պարագայում կարծում եմ, որ իսկ արտադրույթի այս հանգամանքը Absolut մի մասը խոսել է, այսինքն կա մեղադրողը ինչ ասում, ես գիտեմ, որ կա հանցագործություն։ Բայց ասում այդ հանցագործությունների ինչ բաժիններից է կազմված, դեռ չգիտեմ։ Պատվիրժան դատարան, ըստ էության մեղադրյալի կողմից մեջբերում է իրականացվում, որ հանրային մեղադրողը նման խոսք ասել, բայց հանրային մեղադրողը նման խոսք չի ասել եւ հորդորում եմ մեղադրյալին հետայսու հանրային մեղադրողի խոսքը մեջբերելուց աղավաղված եւ կոնտեքստից կտրված չմեջբերի, այսքան շնորհակալություն։ Պատվիրժան դատարան, երբ որ ես մեջբերում եմ հանրային մեղադրողի խոսքը, ես ասում եմ մեջբերում եմ։ Երբ որ ես մեջբերեմ, ասեմ մեջբերում եմ։ Իսկ հիմա թույլ տվեք ես ին բարով շարունակեմ, մի կողմ արտադրեք դուք, եթե դուք եք մտքեք համաձայն չեք, դա ձեր խնդիրն է։ Ձեր ասածը ինտեգրալում, ես կրկնում եմ, դուք ասում եք, ու ձեր միջնորդության մեջ գրված է, որ այդ մեղադրյալների պատկառությունները առաջացել են հանցագործության արդյունքում։ Ձեր դերասն է։ Հիմա եթե դուք ասում եք կա հանցագործություն, բայց մենք ասում ենք, ես չեմ քննարկել, ես այդ դրանք կգամ։ Մենք չենք ասում ենք կա հանցագործություն։ Դատարանը հարցնում ասում, լավ, եթե կա հանցագործություն, գրել եք կա հանցագործություն, օքեյ, լավ գրել եք։ Չնայած չկա հանցագործություն, բոլորը գիտեն։ Եթե գրել եք հանցագործություն, այդ հանցագործությունը այսքան է, որի կա։ Այդ հանցագործության մեջ ամեն մեկի մասնաբաժնում ինչքան է, ասում եք դե հետո քննարկենք։ Այսինքն ճիշտ է անում։ Եթե կա հանցագործություն, հանցագործության մեջ ամեն մեկը պետք է ունենա իր մասնաբաժնում։ Այսինքն եթե դուք չգիտեք այդ մասնաբաժնում, ինչ մենք չենք քննարկում։ Նոր պետք է որոշենք, որ ինչ արել, բայց նախաքննությունը ինչ է նորել։
Այսինքն դուք նախագծության ընթացքում չեք աշխատել նորմալ, չեք հասկացել, այս մարդը ինչ մեղքագործել է, այս մարդը ինչ մեղքագործել է, այս մարդը ինչ մեղքագործել, եկել եք հիմա պետք, հիմա ինչ է պետք է քննարկել։ Գործը արդեն կա, քրեական գործը կան, ինքերը կան, սա բաները կան, հարցաքննությունները կան, սա փաստաթղթերը կան։ Ինչը պետք է հասկանանք հիմա, այսինքն ո՞նց եք հիմա հասկանում, որ Արտուր Ավագյանը մեղքի այսքան է, եթե նախագծության ընթացքում չեք հասկանում։ Իսկ ինչի մասին ենք խոսում։ Երկրորդ ինչ ասում արել ասում է Արտուր Ավագյանի պաշտպանի խոսքի վրա։ Եվ ասում է ո՞նց կարա վերացական մասնիկից մարտահրավերի վրա։ Դուք ասում եք չի ասում, այսօր չեմ ասում վերացական, եկեք ամեն ինչի վրա բանանք, արկելանենք։ Ես ասում 106 միլիոն դրամի արկելանենք։ Այո։ Այսինքն 3 սենյականոց բնակարանը, լավ վերանորոգված է, նորմալ ճարվորված բնակարանը, աշխարհի 10 միլիոն դրամ։ Այսինքն ես եթե ունենամ 10 այդպիսի բնակարան, իմ հաշվի եմ դառնում 106 միլիոն դրամ։ Ինչի մասնիկ ենք խոսում։ Հիմա եկեք բացենք ցանկացած անշարժ գույքի կայքի բան։ Եթե տեսնենք դեռ 10 միլիոն դրամով ինչ կարող եք անել, այդ արդյոք վերաբերում։ Նորից եմ ասում, Արգաժան դատախազ, դուք գործում եք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ու իրանց իրավունքների հետ, ես ձեր վերաբերմունքը, երբ որ 106 միլիոն դրամ դրեք, ես դուք հաշվում 10 միլիոն։ Այսինքն ինչի մասնիկ ենք խոսում։ Ինչն աստեղերից ձեզ բանը, որ դուք եք դուք հաշվում 10 միլիոն դրամ, ինչպես ասեցիք իմ պաշտպանը, ձեր տնային աշխը, ձեր գործը չեք անում։ Հետո գալիս եք գցում եք դատարանի վրա տներեք ու ասում եք դատարանը որոշի, դե ինձ ես կորոշի, ես կորոշի, ես կորոշի։ Ես կարծում եմ ու ընդհանրապես մենք հիմա ամենայն հարգանքով հանդես Պարտադրական դատարան, մենք հիմա քննարկում ենք, այսինքն ածանցյան ինչ-որ մի անգամ, իսկ այդ ածանցյանը գալիս ենք շատ կարևոր բան ենք։ Օրենքը որ պարագայում պետք է դրվի արգելը։ Դրանց 5 կետ արգեցի։ 5-ից 4-ը մեզ չի վերաբերում, այն մեկը, որ վերաբերում կապված ողջամիտ ենթադրության, առել 5 չկա։ Հիմա եկեք հասկանանք ողջամիտ ենթադրություն կա, որ օրինակ Գևորգ Ալթունյանը կարող է իր բույկը սպառել։ Ողջամիտ ենթադրություն եթե կա, այս մնացած քննարկումները օրինակ կարանի։ Բայց եթե ողջամիտ ենթադրություն չկա, եթե այս դատարանում չկա որևէ մեկ, ու այս աշխարհում չկա որևէ մեկ, որ կարող է գաղափարություն, ես ինչ Գևորգ Ալթունյանը նույնիսկ մտքով անցկացրել է իր տունը օտար։ Նույնիսկ մտքով անցկացրել է գնա կադաստր ինչ-որ, զանգել է ինչ-որ մեկին ասել է ոնց կարող է տուն օտար։ Եթե չկա այս երկրում ինչ-որ մեկը, օրենք կա օրենք, եկեք պահենք այդ օրենքը, կա 5 կետ, 4-ը ենթակա չի, մենակ մեկն է, ողջամիտ ենթադրություն, կա ողջամիտ ենթադրություն, շարունակենք քննարկել, եթե չկա ողջամիտ ենթադրություն, փառք հարց։ Ես ընդհանրապես մի բանի եմ ապահովում, ես ընդհանրապես ակնկալում եմ, որ մենք պետք է պահենք օրենքը, եթե իմ ակնկալածը շատ բան է, ասեք շատ բան է, գերով, գնա գիտեն ուրիշ բան է ակնկալում։ Ինձ պետք չի ասել, որ գիտեք ինչ, բանը, քո տունը 10 միլիոն դրամ է, ասում, լավ, դա ինչի՞ մա, ասում, մենք ինքներս մեզ ենք խախտում այս դատարանը։ Մարդու մի տնային առաջադրանք, մարդու նկատում են կառույցը, ամենայն հարգանքով հանդեպ, ոչ մի հարգական բան։ Կա կառույց իրավապահում, որը պետք է անի գործողություններ։ Այդ գործողությունները ոչ մեկ չի արել։ Որևէ բան չի արել։ Չի արել, բայց գալիս ասում են, բերեք նրան։ Արտուր Ավագյան, ասում են, ինչ ունի բերեք կառույց։ Ինչ վերաբերում։ Իրանց վրա, իրանց կանանց վրա։ Այսինքն ինչի՞ ասում եք ստացած։ Ես կտնում եմ պատվազան կտանում, հարգանքով հանդեպ։ Այն ինչ որ մենք հիմա քննարկում ենք, ասացիանը ու ինչից։ Օրենքը թույլ չի տալիս անձնական գույքի վրա դնել արգելանք, չի տալիս։ Որտեղ մի արկետը, որ հնարավոր է որի պարագայում դնել, դա իմ պարագայում կողմից բացառվում է, այսինքն իմ ամենաթարս փակած։ Ոչ մենք չենք քննարկում։ Շնորհակալություն։ Իսկ ովքեր ունեն այդպիսի հայտարարություններ, որ ինչ այս չեն ու չէ կարող են։ Ես մի հայտարարություն եմ, Պատվազան դատարան։ Ես խոր համոզմունք ունեմ, որ Արգաժան մեղադրողը ինքն իրեն ներկեց քիչ առաջ։ Ինքը ասաց, որ կարիքը կա 106 միլիոնի չափով կալան գնել։ Բայց միայն մի պարագայում արդեն դա գերազանցում է ամբողջ գումարը։ Եվ ես ես ներկայացրել եմ հաստատում դրել ասված։ Բացի դրանից եկեք հասարակ օրինակ բերեմ։ Լավ, ասում դրա մեջով արդեն բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ովքեր մեքենա ունեն, անցել են։ Ենթադրենք ես 10,000 դրամի խախտում եմ կատարել։ Դրական որոշում էր կայացում, դնում էր իմ ամբողջ հաշվի վրա կալանք։ Հետո վերջապես զարգացանք, հասանք նրան, որ դրական որոշեց, որ չէ լավ, կդնեմ այնքանով կլանք, ինչքանով որ այս մարդը խախտում արել։ Հիմա մեր ենթադրյալ խախտումը 100 միլիոնի է։ Այս պահին արդեն 500 միլիոնի կալանք կա դրած։ Այսինքն նույն
Պրոցեսը, որը վերջապես երևի 7-10 տարի առաջ անցանք են ամենաներկևի օղակով, հիմա տեղի ունենում այստեղ։ Անհասկանալի է, դուք հերքում եք ձեր ասածը, դուք ասում եք 106 միլիոնի չափով տնում, բայց արդեն իսկ դրված է 500 միլիոնի չափով, ներառելով գեղտել մյուս դատարանով։ Այսքան շնորհակալություն։ Ժանդատարան ոգի հայտարարության կարգով ժամ 16:00-ին նիստին դատարանը կընտրել գործիքությունները կանցնել, կոմիսիոներն դրանից ծառայեցի գործիքությունը։ Կայանում է նիստ։ Այո։ Մանրային Մեհալովը ներկայացրել է մեղադրյալներից 3-ի մասով գույքերի ցանկ, այդ գույքերի վերաբերյալ մասնատել քրեական գործունեությունում են պահանջված։ Իսկ բանկային հաշվի համարների Բաժանատարան բանկային գաղտնիքի վերաբերյալ տեղեկատվություն նույնպես քրեական այսինքն օրինակով իշխնությունների Գևորգ Աշխարհյանի անվան գործող հաշվի համարներում արկադրամական միջոցների վրա արգելանք կիրառել այդ կոնկրետ այս այդությամբ երկու բանկային գաղտնիքով տեղեկատվությունները ստացվել են, այդ այդությամբ դա իսկ մյուս մեղադրյալների մասով բոլորի մասով չէ, արձագանքներ արել դեպքում ձեզ նման հնարավորություն կտեղի։ Ներկայացվել է Սուրեն Ալոյանի, Արտավազ Բաղդասարյանի և Գևորգ Ալթունյանի գույքերի ցանկի վերաբերյալ տեղեկություն, այս եզրակացիչ մասերի աշխատանքային փաստաթղթերը նաև այդ ձեր դիրքորոշման համատեքստում մեղադրյալներից 4 նկատմամբ 106.300.000 դրամով միջնորդվում, Արթուր Ավագյանի նկատմամբ 20 միլիոն դրամ։ Այդ կապակցությամբ որի հայտարարություն ունեք։ Պատվաժան դատամիստերության Ավագյանի մեղսագրված հանրային վտանգավոր հարկը, որ մեղսագրել է, և Ավագյանի մասնակցությունը առանձնապես խոշոր չափերի վատմանը դրսևորվել է նշված 20 օժանդակություն դրսևորվել են միայն նշված 20 միլիոն դրամի չափով եւ դա է դիրքորոշումը, որ Ավագյանի մասով ներկայացվել է միայն 20 միլիոն դրամի չափով։ Այլ հայտարարությունները կապակցությամբ առկա են։ Ոչ։ Դատարան արձանագրում, որ նախորդ դատարանիստին դատարան ներկայացվել նաև ՀԿԴ 00090225 վարույթով Հակախորհրդություն դատարանի 2025 թվականի հունվարի 29-ի որոշումը, որի համաձայն զինվորական կենտրոնական դատախազության կողմից Գևորգ Ռուբենի Ալթունյանի եւ այլ Սուրեն Կամոստուրի Ստեփանի Պողոսյանի, Արթուր Յուրիկի Ավագյանի, Արտավազ Դավթի Բաղդասարյանի, Սուրեն Արմենի Ալոյանի, LG Media սպայնկերության դեր ներկայացված գումարի բռնականացման մասին քաղաքացիական գործով հայցադիմումի հետ ներկայացված հայցի ապահովման միջոց կիրառելու մասին նշանակությունը բավարարվել է մասնակի 106.300.000 դրամի չափով արգելանք է դրվել Գևորգ Ռուբենի Ալթունյանի, Արտավազ Դավթի Բաղդասարյանի, Սուրեն Արմենի Ալոյանի, LG Media սպայնկերության պատկանողի վրա 86.300.000 դրամի չափով Կարո Ստեփանի Պողոսյանի և 20 միլիոն դրամի չափով արգելանք է կիրառվել Արթուր Յուրիկի Ավագյանի պատկանողի վրա։ Այս քաղաքացիական գործողքի ընթացքի վերաբերյալ կողմերը տեղեկություն ունեն, այսինքն ինչ քուրում է գտնվում։ Նախնական դատական նիստի քուրում է գտնվում։ Չէ, հայցի ապահովումը։ Հայցի ապահովումը կիրառվել է և շարունակում կիրառվել։ Լավ։ Սուրեն Ալոյանը նաև հայտարարություն կատարեց ներկայացված իր անշարժ գույքի շուկայական արժեքի վերաբերյալ տեղեկություն ներկայացրեց։ Այդ հաստատուղթը ևս գործունեությունների մեջ առկա է։ Ես մի քանի հիմա կարող եմ, հենց հիմա կարող եմ ուղղակի Գործում պիտի որ արկա լինի, ես կարող Լավ, ներկայացված միջնորդության լուծումը դատարանի պետականներով Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 54-րդ հոդվածի 4-րդ մասով միջնորդության լուծումը հետաձգում մինչև դատարանի գնահատմամբ ստույգ միջնորդության լուծման համար էական նշանակություն ունեցող հանգամանքները դատարանի ներկայացնելը։ Նա դատարանը հակիամար արձանագրել, որ կողմի քրթեմ հաջորդական նիստին կամ այլ վերաբերյալ հարցերի շրջանակներում հայցի ապահովմանը վերադառնալու
ներկայացնել տեղեկատվությունը ԿՏԶ-009-25 բարույթով այդ հայցի ապահովման այս պայմանությամբ կիրառված պահպանվածների կամ չլինելու վերաբերյալ չորս փաստաթուղթ հնարավորության դեպքում միևնույն ժամանակ խնդրեմ Ալոյանը ներկայացնի իր կողմից վկայակոչված փաստաթղթերը եւ հանրային մեղադրանքներ խնդրեմ ներկայացնի մյուս մեղադրյալների գույքի վերաբերյալ տեղեկատվություն, արտադրության վերաբերյալ տեղեկատվություն։ Հայցի ապահովման հարցին կվերադառնանք այլ վերաբերելի հարցերի փուլում։ Իսկ այս փուլում դատարանը անցում է հաջորդ հարցի քննարկմանը, նախնական դատարանների փուլի քննարկման ենթակա քրեական դատավարության օրենսգրքի 317 բացասահմանված կարգով դատարանը կողմերին պարզաբանում է, որ նախնական դատարանների փուլում մեղադրյալները կարող են ներկայացնել դատականության հատուկ կարգ կիրառելու վերաբերյալ միջնորդություններ, մասնավորապես սույն վարույթի առանձնահատկություններով պայմանավորված մեղադրյալները կարող են ներկայացնել հարակացած կամ համաձայնեցման վարույթ կիրառելու միջնորդություն։ Հաշվի առնելով որ քշված իրավունքում մեղադրյալների անձից անբաժան իրավունք է, խնդրեմ մեղադրյալները հայտնեն արդյոք նման միջնորդություններ առկա են թե ոչ։ Պատասխանատվական Իրեն Ալոյանը հաղթաբան Բաղդասարյանն է, ես վստահ եմ մեղադրյալները նման միջնորդություն չեն ներկայացնի, որովհետև բացարձակապես չեն ընդունում մեղադրյանքը եւ կարծում եմ Խնդրեմ մեղադրյալները պատասխանեն։ Գևորգ Ալթունյան նման միջնորդություն ունեք։ Ոչ իհարկե, որտեղ մենք կարգավորում ենք շարունակությունից լրացել արդյունքը։ Արտավազ Բաղդասարյան, Սուրեն Ալոյան, Կարո Պողոսյան, Ոչ, Արթուր Ավագյան, ոչ։ Դատարանը քրեական դատավարության օրենսգրքի 319-րդ բացասահմանված կարգով անցկացրել հատապարտությունների ծավալի քննարկմանը 319-րդ բացի առաջին մասի համաձայն նախնական դատալությունների ընթացքում կողմերը դատարանի պահանջով ներկայացնել հիմնական դատալությունների հետազոտման ինքնապաշտպանության շրջանակի վերաբերյալ իրենց առաջարկները կողմից յուրաքանչյուր պարտավորը հիմնավորել թե իր առաջարկած հետազոտման ենթակա յուրաքանչյուր ապացույց վերիկայացնելու համար նշանակություն ունեցող ինչ փաստական հանգամանքներ հաստատում կամ ներկայացնում ըստ տեղեկատվի հաջորդականության հանրային մեղադրողին խնդրել ներկայացնել հիմնական դատարանների փուլում գնահատման հետազոտման ենթակա ապացույցների ծավալի մեջ ներառման ենթակա ապացույցների շրջանակը Անկացի պատվաստանատան այն ապացույցների ծավալը, որ իմ կողմից ներկայացնում է դատարանի մեղադրական եզրակացությունից հավելված 30 առկա է եւ դրանով հաստատվելու է մեղադրյալների մեղսագրված հանրային վտանգավոր արարքի առկայությունը եւ այսպես համաձայն թվարկյան ապացույցները պատկերացնում Մեղադրյալ Գևորգ Ալթունյանի ցուցմունքը նախաքննության ընթացքում տրված արձագանքության ընդունելությունը, մեղադրյալ Արտավազ Բաղդասարյանի ցուցմունքը, մեղադրյալ Սուրեն Ալոյանի ցուցմունքը, մեղադրյալ Կարո Պողոսյանի ցուցմունքը, մեղադրյալ Արթուր Ավագյանի ցուցմունքը, վկա Արմեն Ավտանդիլյանի ցուցմունքը, վկա Դավիթ Գիզորկյանի ցուցմունքը, վկա Հրաչյա Հովհաննիսյանի ցուցմունքը, վկա Սերոբ Արմենյակյանի ցուցմունքը, վկա Աշոտ Հակոբյանի ցուցմունքը, վկա Արամ Գևորգյանի ցուցմունքը, վկա Մակար Ղամբարյանի ցուցմունքը, վկա Սուրեն Սահակյանի ցուցմունքը, վկա Կարեն Բրուտյանի ցուցմունքը, վկա Աշոտ Թովմասյանի ցուցմունքը, վկա Հայկ Պետրոսյանի ցուցմունքը, վկա Ալբերտ Մանուկյանի ցուցմունքը, վկա վերջին շերեր չէ ինչով ինչ է հաստատվում, որ ապացույցով ինչ հանգամանք է հաստատվում։ Պատվաստան դատարան ըստ էության Գևորգ Ռուբենի Ալթունյանի մեղսագրված է 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված հրաքրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 7 մասի առաջին կետով եւ 314 հոդվածի առաջին մասով եւ 38-314 հոդվածի առաջին մասով նախատեսված ենթադրյալ հանցավոր արարքի կատարում Արտավազ Բաղդասարյանի մեղսագրված է 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված հրաքրեական օրենսգրքի 38-179 հոդվածի 7 մասի առաջին կետով եւ 38 հոդվածի 314 եւ 3314 հոդվածի առաջին մասով նախատեսված հանցավոր արարքի կատարում Սուրեն Ալոյանին մեղսագրված է 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված հրաքրեական օրենսգրքի 38-179 հոդվածի 7 մասի առաջին կետով մեղսագրված ենթադրյալ հանցավոր արարքի կատարում Կարո Պողոսյանին մեղսագրված է 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված հրաքրեական օրենսգրքի 38-179 հոդվածի 7 մասի առաջին կետով եւ 314 հոդվածի առաջին մասով նախատեսված ենթադրյալ հանցանքի կատարում եւ Արթուր Ավագյանին ենթադրաբար մեղսագրված է 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված հրաքրեական օրենսգրքի 38-375 հոդվածի 7 մասի առաջին կետով եւ 314 հոդվածի առաջին մասով նախատեսված ենթադրյալ հանցավոր արարքի կատարում Պատվաստան դատարան ըստ էության ենթադրյալ հափշտակությունը
իրականացվել է Գևորգ Ալթունյանի կողմից եւ մյուս մեղադրյալները հանդիսանում են հափշտակության մասով, մյուս մեղադրյալները նշված մասով հանդիսանում են օժանդակողներ եւ հաստատքի պաշտոնական հաստատքի կեղծիքի մասով եւ կեղծիքի դրդության մասով նշված բոլոր ապացույցները, որոնք որ թվարկվում են իմ կողմից, թե անհրաժեշտություն կա, որպեսզի ամեն ապացույցը թվարկեմ, թե որ հոդվածի ինչն է, հետեւաբար պետք է խնդրեմ, քանի որ ժամանակահատվածն է քիչ, այսօր չենք հասցնել մինչև ժամ 14:00 ենք աշխատելու, հաջորդ դատական նիստին առարկայական ներկայացնել։ Հակառակ դեպքում ես կարող եմ թվարկել ապացույցները եւ հիմնավորում են մեղադրյալների կողմից իրենց վերագրվող ենթադրյալ հանցավոր արարքի կատարում պատասխան։ Ումեր ինչ դիրքորոշում։ Ըստ բովանդակային հետազոտություն չի իրականացվելու պատվարժան դատարան, դա նաև 319 հոդվածի Բնականաբար բովանդակային հետազոտման մասին խոսք չի գնում, հոդվածի բովանդակությունը վկայակոչեցի։ պատվարժան Պարոն Մարչանյան, կարող եք ձեր խոսքը ավարտել պաշտպանների դիրքորոշում։ Հետազոտման ենթակա ապացույցների ծավալը որոշելիս դա ես այս մասն եմ ուզում բարձրացնել, այս հարցն եմ ուզում բարձրացնել, դատախազի հետ թվարկում են ցուցմունքները, նախաքննության ընդհանրացումները, այսինքն ինչ մենք ինքնից որոշում ենք, որ այդ ցուցմունքները պիտի հետազոտվեն, այսինքն նախաքննության ընթացքում տված ցուցմունքները ապացուցման ենթակա հետազոտման ենթակա ապացույցների ծավալի մեջ պիտի լինի թե ոչ, սա եմ ուզում հասկանալ, եւ երկրորդ դատարանի կմահաճույքի չէ, իրական դատավարության օրենսգիրք է պահանջում, ուղղակիորեն, որ եթե վկայակոչվում որևէ ապացույցն է, վկայակոչվի թե ապացույցով ինչ պիտի հաստատվի կամ ներկվի, որպեսզի դատարանը հետագայում որոշի դա ապացույցների հետազոտման ենթակա ապացույցների ծավալի մեջ ներառի թե ոչ։ Մենք ենք հասկանում։ Այլ դիրքորոշումներ առկա են։ Այլ կարծիքին։ Պատվարժան դատարան այդ դրամաբանությամբ որը պետք է ներկայացնեմ, ուղղակի ըստ էության ապացույցները թվային առումով այս դատական նիստին նշված ծավալով չեմ կարող ներկայացնել, հետևաբար միջնորդում դատարան հետաձգել դատական նիստը նոր դատական նիստին ներկայացնելու համար։ Անհավաքյան ձևիցի երկուսին։ Այո, երկուսին։ Ես բոլորը այդ հնարավորություններ Պատվարժան դատարան, եթե ամեն դեպքում դատարանը կգտնի, որ դատական նիստը պետք է շարունակենք, ես ընդհանրապես 5 րոպե տեխնիկական ընդմիջում կխնդրեմ եւ 5 րոպեից հետո կարող եմ շարունակել դատական նիստը եւ ես նաեւ ներկայացնեմ, թե որ ապացույցը ինչ մեղադրանքի փաստական հանգամանքն է հաստատում։ Ես էլ դուրս ասկես նիստին պատվարժան։ Դե դեպքում պարոն Ավակյան ձեր նիստը 14:00-ին 14:00-ին ասենք թե 5 րոպե միջում ամեն Փորձենք մենք այդ դեպքում դատական նիստ համաձայնեցնենք հոկտեմբերի 31 ժամը 10:00-ին։ Ազգազորային ես աճակն եմ, մետոսի չի նետու, բայց ամենքումել է մյատել հատակորություն վերակին ինչում է։ Բացեք բոլորին յորն է։ 31-ին 15:00 15:00 արմար է։ Եթե 40 րոպե աշխատենք 14:30 Երկար աշխատանք 16:00 նիստ ունեմ, էլի ձեր։ 14:00 բոլորին հարմար է։ Արմար։ Չէ 14:00 14:30 Հարմարը պես կարճ ենք աշխատել պրոստում է։ Կարճ ինչքան 14:30 Ինչ անեմ նշանը։ Նշանակի։ հոկտեմբերի 31 14:30 Չգիտեմ կանցես։ Չէ 14:30 14:30-ից մինչև 16:00 Չէ 10:00 նիստ ունեմ։ Եվ ժամը մասնակ։ դա նոյեմբերի 7-ին 10:00 Այլ իմ կանցում։ Այդ մեկը ֆիքսեցին։ Հա 7-րդ ժամին 10:00 10:00 10:30 օր հումանիտարի նախագահության
Նոյեմբերի 7 չի լինի, երկրորդ նստունը 15:30 16:00 արտաշ։ Ամեն օր պատվարժան դատարան ստեղ 10:00-ից Նոյեմբերի 13։ Նոյեմբերի 13 14:00 Ես 14:00 նիստում եմ, եթե առավոտյան լինի կամ օրվա վերջ, հարմար է։ 16:30 16:00 Հարմար է։ 16:30 ես նստում եմ շենքի վստահ։ 13 նոյեմբերի 12-ին 14:00-ից հետո Օրվա վերջ հարմար է։ 14:00 եւ դրանից հետո հարմար է։ 14:00-ից մինչև 16:00 նիստի է դատարանում։ 16:00-ից նշանակի հարմար է։ 14-ին Ամսի 14-ին։ Օրվա երկրորդից հարմար է։ օրվա երկրորդից Քննարկեցինք։ նոյեմբերի 14-ին Նոյեմբերի 14-ին։ ամեն օր պատած է լավ դատարանը հաջորդ դատական նիստը 17-ը հետաձգվում եւ նշանակվում է 2025 թվականի հոկտեմբերի 31-ին 14:30-ին ներկայացնենք համարվում պատշաճ ամսված դատական նիստը հայտարարել է